21 թվականին մայիսից սկսած Ադրբեջանը սկսեց ներխուժել Հայաստանի սուվերեն տարածք եւ գրավեց ավելի քան 150-ից եւ հիմա երևի մի քիչ ավել 40 կիլոմետր տարածք Հայաստանին պատկանող տարածք։ Այստեղի սպիտակով գծված է Ադրբեջանի սահմանը Հայաստանի հետ, որտեղ է սա այստեղ տեղյուղն է։ Այս սպիտակ գիծը, որ տեսնում եք, Ադրբեջան-Հայաստան սահմանն է։ Տեղյուղի կողքը Հանամուս գյուղն է, եւ այսօրվա այս խնդիրները, որ առաջ են եկել, այս շրջանում եղած տարածքներից որոշ մասը Ադրբեջանը առաջ է եկել։ Հիմնականում բարձունքներ են, որոնց վրայից նա հսկում է Հայաստանի տարածքը։ Սահմանազատում, սահմանագծումը մեր կողմից ներկայացնում է չեզոք երկրի ներկայությամբ, մենք պիտի կատարենք միայն այն ժամանակ, երբ որ օտարի Ադրբեջանի զորքերը լքեն մեր տարածքները, վերադառնան իրենց պաշտոնական ընդունած սահմանների։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք հայտնի քարտեզագետ Ռուբեն Գալչյանին։ Բարև ձեզ, պան Գալչյան, շնորհակալ ենք ձեր գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ հարցի համար։ Պարոն Գալչյան, ուզում եմ խոսենք մի քանի օր է արդեն, ինչ տեղ համայնքում, հա, Թշնամին կրկին նորից եկել եւ դիրքաբորվել է ըստեղության նոր տարածքներ օկուպացնելու նպատակ ունենալով։ Ազգային անվտանգության ծառայությունը պաշտոնական հաղորդագրության մեջ նշել էր, որ քարտեզների տարընթերցում էր տեղի ունեցել եւ քարտեզների ճշգրտում է տեղի ունենում։ Հարցս հետեւյալն է ձեզ, որ թվականի քարտեզներով պետք է Թշնամին դուրս շպրտվի Հայաստանի սուվերեն տարածքից։ Տեսեք, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները, երբ որ մենք միացանք Խորհրդային Միության մասը կազմեցինք 20-ական թվականին, այն ժամանակվանից հետո հաջորդող մի քանի տարիների ընթացքում սահմանագծում եւ սահմանազատում է տեղի ունեցել մեր սահմանի համար, Ադրբեջանի հետ մեր ունեցած սահմանի համար։ Այդ քարտեզները 21-ից 23 թվականներին պատրաստվել են եւ դրանք պահվում են Մոսկվայում եւ նույնիսկ մեզ ցույց չեն տրվել արգելվածներ ինչը։ Բայց մենք այդ քարտեզների վրա պատրաստված պաշտոնական ուրիշ քարտեզներից Խորհրդային Միության անդրադարձել ենք, որ այդ քարտեզների մեջ ցույց է տրվում, որ Ադրբեջանը, Հայաստանը եւ Լեռնային Ղարաբաղը սահմանակից են։ Այդ քարտեզներում ընդհանրապես անկլավ գոյություն չունի եւ բոլոր այն տարածքները, որ 30-ական թվականներին 1540 կիլոմետր տրվեցին Ադրբեջանին տարբեր պատրվակներով, այդ քարտեզում մեր Հայաստանի սուվերեն տարածքի մեջ են։ Ամենայն դեպս 29-30 թվականներից սկսած Խորհրդային Շտաբը կրկին քարտեզներ է սկսել պատրաստել, որոնք վերանորոգվել են 50-ական թվականներին, այս անգամ արդեն ցույց տալով այդ տարածքները, որ մենք ունեինք Ադրբեջանին ընտրվել ժամանակին Խորհրդային Միության կողմից եւ անկլավներն էլ Ադրբեջանինն են։ Դրանք մինչեւ այդ քարտեզները գործածվել են մինչեւ 71 թիվը, հետո 69-ին կրկին վավերացվել են Հայաստանի Ադրբեջանի ներկայացուցիչների կողմից եւ երբ որ 1991 թվին Հայաստանը անկախացավ եւ Ադրբեջանը անկախացավ եւ անկախացան նույն 18-10 մյուս հանրապետությունները Խորհրդային Միության, ներառած Ռուսաստանը, այդ քարտեզների հիման վրա է եղել։ ՀԱՊԿ-ի ներկայացուցիչները ասացին, հայտարարեցին, որ մենք չենք կարող ոչինչ անել, քանի որ Հայաստանի սահմանները անհայտ են մեզ համար, չգիտենք որտեղ են, անվստահելի չեն, մենք տեղեկություն չունենք։ Եթե Խորհրդային Միությունը ինքն է գծել սահմանները, ինչպես կարող է տեղեկություն չունենալ։ Իրենք են գծել սահմանը, իրենք են պարտադրել բոլորին ստորագրել, վավերացնել դա։ Եվ եթե սահմանները գոյություն չունեն, ապա 12 խորհրդային հանրապետությունները գոյություն չունեն որպես երկիր առանձին, քանի որ իրենց սահմանները իրենք ասում են չկա, գոյություն չունի։ Ուրեմն դա աբսուրդ է արդեն։ Երբ որ 91 թվականի երկ կողմանի համաձայններ են, երբ որ 20 թվականի այդ համաձայնագիրը եղավ, որ պետք է զինադադար լինի, որոշ տարածքներ հանձնվեցին Ադրբեջանին,
Եվ կարգադրվեց, որ մնացորդ ռազմական ուժերը պետք է հետ քաշվեն իրենց օրիգինալ սահմանների վրա, այսինքն խորհրդային միության տրված սահմանների վրա. Այդ գործը կատարվեց, բայց հաջորդ տարին, 21 թվականին, մայիսից սկսած, Ադրբեջանը սկսեց ներխուժել Հայաստանի սուվերեն տարածք. Եվ գրավեց ավելի քան 150-ից եւ հիմա երևի մի քիչ ավել 400 կիլոմետր տարածք Հայաստանին պատկանող տարածք։ Այսօր էլ, եթե խոսում ենք սահմանի մասին, քանի որ խորհրդային միության վերջնական 91 թվի ընդունած սահմանները դրանք են, մենք Ադրբեջանից պետք է պահանջենք, որ վերադառնան իրենց պաշտոնական սահմանների վրա 91 թվականի։ Այդտեղ դա ուրիշ խնդիր կա, որ սահմանադրորեն իրենք սխալ են, հակառակ են գնացել իրենց սահմանադրությանը, երբ հայտարարել են, որ իրենք ժառանգն են 18-ից 20 թվական Ադրբեջանի Հանրապետությանը և խորհրդային Ադրբեջանին չեն ճանաչում, մինչդեռ խորհրդային Ադրբեջանին տրված տարածքները իրենք ընդունում են, որ իրենց լինի, պահանջում են իրենց լինի, անկլավները իրենց լինի, անկլավները 36 թվին խորհրդային միությունն է տվել Ադրբեջանին, որին իրանք չեն ընդունում։ Իսկ 1918 թվի քարտեզի մեջ Նախիջևանը Հայաստանի վերահսկողության տակ էր, այդ բոլոր ոչ մի անկլավ գոյություն չուներ, մինչև 36 թիվը, և այն տարածքներն են, որ Կարմիր Քրդեստանի պատերվակով Հայաստանից տրվեցին Ադրբեջանին, Հայաստանի տարածքում էին, ուրեմն իրենք պիտի ամբողջ այդ տարածքը հետ տան։ Բայց այսօր այդ պիտի, այս քարտեզը, որ այստեղ դրված է, այստեղի սպիտակով գծված է Ադրբեջանի սահմանը Հայաստանի հետ, որ տեսեք, սա այստեղ տեղգյուղն է, այս սպիտակ գիծը, որ տեսնում եք, Ադրբեջան-Հայաստան սահմանն է, տեղգյուղի կողքը Հանամուս գյուղն է, և այսօրվա այս խնդիրները, որ առաջ են եկել, այս շրջանում եղած տարածքներից որոշ մասը Ադրբեջանը առաջ է եկել, ինչու է առաջ եկել, տեղում ըստ երևույթին, ըստ իմ լսածների, կանգնած են եղել ռուս խաղաղապահները, երբ խաղաղապահները որոշել են պետք հեռանան այդտեղից, իրենց հեռանալուց անմիջապես հետո ադրբեջանցին զորքերն եկել են նրանց տեղը բռներ են գրավել։ Եթե ռուս խաղաղապահի կողքը կա ադրբեջանցի զինվոր կանգնած, ինչու հայկական զինվորը մյուս կողքը չկանգնած, որ երբ որ նա չլինի, մենք իմանանք մեր հարտասահմանը որն է, ինչպես պաշտպանենք։ Մենք պետք է մեր խաղաղապահը ունենանք, մեր զորքը ունենանք, երբ Ադրբեջանը կանգնած է, միշտ նրա կողքը ռուսներն են, իսկ այս մեկ կողմում պետք է մենք լինենք։ Այսինքն 1991 թվականին վավերացված, երկուստեք վավերացված քարտեզներով պետք է թշնամին դուրս շպրտվի տարածքից։ Այո, դրանք պետք է դուրս գա։ Եվ այսօր ՀԱՊԿ-ը առաջարկում է, որ մենք պետք է մենք ցանկանում ենք կանգ դիտորդներ ուղարկենք եւ այլն եւ այլն։ Իմ կարծիքով ՀԱՊԿ-ը պետք է առաջի հերթին իր պարտականությունը կատարի մեզ հանդեպ, այսինքն թշնամուն պարտադրի թողնել մեր տարածքները եւ մեհետ տալ այդ տարածքները մեզ, հետո մենք նրանք դիտորդը ուղարկի տեսնի ինչ է կատարվում։ Պարոն Գալչյան, հետաքրքիր զուգատիպությամբ մինչ հա այդ տեղում տեղակայվելը թշնամական երկրի նախագահ Ալիևը հայտարարել էր, որ եթե Հայաստանի Հանրապետությունը ուզում է իր 2900 քառակուսի կիլոմետր տարածքում խաղաղ ապրի, պետք է ճանաչի Արցախը Ադրբեջանի կազմում, ըստ էության 2900 քառակուսի կիլոմետր ասելով, ըստ էության այս պայդրությամբ 800 մետր 800 քառակուսի կիլոմետր, այո, յուրացրել է։ Արդյոք նրան նպատակներից մեկն էլ հենց սա էր և ինչ նպատակներ հնարավոր է, ինչ տարածքների մասին կարող էր խոսել Ալիևը այդ հայտարարությունները անելով։ Գիտեք ինչ, Ալիևի ախորժակը շատ մեծ է, ինչքան տաք, ինչքան ավել տաք, ինչքան ավել կպահանջի։ Մենք դրա դիմացի թե պահանջ է ներկայացնում, մենք էլ պիտի պահանջ ներկայացնենք իրեն։ Տեսեք, մեզ պահանջ է ներկայացնում, որ անկլավները Հայաստանը պետք է իրեն հանձնի, քանի որ այնտեղ 200 տարի ապրել են ադրբեջանցիներ, ասենք ճիշտ է, հանձնենք իրենց, բայց չէ, որ Արցախում 2000 տարի ապրել են հայեր, ուրեմն Արցախն էլ մեր անկլավը պետք է լինի Ադրբեջանի մեջ։ Եթե մեկ պայմանով ես առաջարկում ես կետում անկլավներին, մյուս պայման, այն նույն պայմանը պիտի ունես քո տարածքում ևս, իսկ մենք դիվանագիտորեն դրա մասին չենք խոսում։
Ադրբեջանը ինչպես ասի իրենց սահմանադրության երկրորդ հոդվածի դրա վրա հիմնվելով իրավունք չունի մեզանից անգլավ պահանջելու։ Ինչու չենք ասում դա դրանք միջազգային հարթակներում։ Պետք է հայտարարել այս գործերը։ Կարող է դիվանագիտական չթվա, բայց դիվանագիտությունը տարբեր բան է, իրականությունը իրականություն է։ Դիվանագիտորեն խոսելուց շատ նուրբ են խոսում, ապքին չեն ասում, որ դուք չեք ճանաչել, մեկ չեք եկել մեզի օգնելու դրա համար, դուք չեք գնահատական չեք տվել Ադրբեջանի արածին։ Այսինքն ինչ գնահատական չեք տվել։ Ասեք, որ չեք ընչել, առաջը չեք կանգնել Ադրբեջանը, ասելու չի մեր տարածքը չմտնի։ Դիվանագիտորեն գնահատականը չեք տվել։ Ինչպես որ անգլերենում, երբ որ Իրաքում ամերիկան ռմբակոծում էր տասնյակ հազարավոր քաղաքացիներին մահանում, կոտորվում, սպանվում իրանց ռմբակոծությանը, այսինքն կողմնակի վնասներ էին կոչում դրանց, կողմնակի տուժվածներ, կողմնակիները 250 000 մարդու հասան։ Դիվանագիտությունը երբեմն իրականությունը չի կարողանում արտահայտել, քանի որ դիվանագետորեն ճիշտ չի այդպես խոսելը։ Ես դիվանագետ չեմ, ես իրականությունը ինչպես որ տեսնում եմ, այնպես էլ ներկայացնում եմ։ Պարոն Գալչյան, դուք ձեր հարցազրույցներից մեկում նշել էիք, վերջին հարցազրույցներից մեկում, որ ինչպես Ջերմուկից, Վերին Շորժայից, հա, Սև Լճից, Իշխանասարից, այնպես էլ տեղ համայնքից պետք է Ադրբեջանը դուրս, ադրբեջանական զորքերը դուրս շպրտվեն, որ ըստ էության, որին պետք է հաջորդի նոր միայն սահմանագծում սահմանազատման գործընթացը, բայց մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ անկախ ամեն ինչից մենք խաղաղության գործընթացին ենք գնում և որ ըստ էության իսկ խաղաղության գործընթացը ուղիղ համատական է սահմանագծման սահմանազատման աշխատանքների հետ։ Այս պարագայում, եթե սկսվի գործընթացը սահմանազատման և սահմանագծման, ինչ կորուստներ կարող է ունենալ, ինչ ռեալ վտանգների առաջ կարող է կանգնել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Տեսեք, սահմանագծումը, սահմանազատումը չի կարող սկսել մինչեն այն, որ օտար թշնամին մեր հողի վրա է կանգնած։ Դա բացառված է։ Այսինքն, եթե մենք սկսեցինք սահմանագծում այդտեղից, այսինքն ընդունել ենք, որ այս տողը քոնն է, կեր այստեղս կանգնել։ Մենք պետք է իրան պարտադրենք իր ընդունած պայմանագրով վերադառնա այն գծին, որով ինքը անկախացել է։ Եթե ուզում ենք խաղաղության պայմանագիր էլ կնքենք, այդ դեպքում էլ Ադրբեջանը մինչև դուրս չգա մեր սուվերեն տարածքից, ինքնավար տարածքից, մենք իրավունք չունենք պայմանագիր կնքելու։ Եթե պայմանագիր կկեցինք եղած տեղով զինվորների կանգնած տեղով, այսինքն հանձնել ենք իրեն այդ բոլորը։ Վարչապետը երբ որ ասում է, դա չի մասնակցել, շարունակում ասելով, մենք կընդունենք Ադրբեջանի եղած զինվորի կանգնած տարածքը որպես իր սահման։ Դա չի ասում, որովհետև դա հասկանալի է, ինձ թվում է բոլորի համար, դա ընկալել, դա այդպես պետք է լինի, ուրիշ հնարավոր չի լինել։ Ինչ կորուստներ կարող ենք ունենալ, պարոն Գալչյան, եթե այս պահի դրությամբ այն ինչ ունենք, դրանով սկսվի սահմանագծման և սահմանազատման աշխատանքը։ Առաջին հերթին չի կարող սկսվել, քանի որ երկու հարմարավետություն պետք է լինի։ Երկրորդը, եթե պարտադրին, որ այդ գտնվի, այն կլինի, որ այս տարածքները շուրջ 150-ից 240 կիլոմետր Ադրբեջանը վերցրել, հիմնականում բարձունքներ են, որոնց վրայից նա հսկում է Հայաստանի տարածքը։ Այսինքն մեր ժողովուրդը սահմանամերձ ճանապարհներով ապահովություն չունենա կանցնելու։ Բացի այն, որ մենք տարածք կորցրած կլինենք։ Այդ տարածքների քանակն էլ ես ունեմ այստեղ, եթե ուզեք քարտեզի վրա կարող եմ ցույց տալ։ Ինչ են այդ քարտեզ, ինչ տարածքներ են, որ մենք ձեռքից տվել ենք մինչև այսօր։ Նկատի ունեք 2020 թվականից։ Այո, 2020 թվականից հետո։ Մյուսներ կարող եմ ցույց տալ ձեզ, որ ընդհանրապես ինչ տարածքներ ենք կորցրել նախքան հետել նույնպես, անկախանալուց հետո, բայց թողեք ես ավելի կարևորը սա է։ Այս քարտեզը Հայաստանի քարտեզն է ստեղ, Սյունիքը, և այս Սյունիքի այս տարածքները, այս նշանները, գծված քարտեզները, այս տարբեր գույներով, վարդագույն և մանուշակագույն Հայաստանի տարածքում, որ տեսնում եք, բոլոր այն տարածքները, որ 20-21 թվականից հետո Ադրբեջանը գրավել է, մտեր է Հայաստան։
Ես բոլոր տարածները։ Բացի տեղից այս պահին տեղը չի։ Տեղը չկա այդտեղ, չէ։ Շուրջ 140-145 կիլոմետրից ավելի, այո։ Եվ կուզենամ նաև այսպես առարկայական ցույց տալ, թե ինչ կունենանք, եթե հանկարծ այդ սահմանագծման, սահմանազատման աշխատանքները իրականացվեն։ Դեսեք ես ու բոլոր գծերը, որ Հայաստանի սահմանը սպեղծեց, իջնի ես կողմից, այսինքն Ջերմուկը կմնա 4 կիլոմետր քաղաքից հեռու, ես բոլոր տարածքը, ես տարածքը Ադրբեջանին տրվեց 29 թվին, եւ ես տարածքով էր Ադրբեջանի զորքերը կան մտան Ջերմուկ, եթե թվաց չլինեին, ճանապարհ չունեին Ջերմուկ հասնելու ընդեղից։ Ես բոլորը նրանց կլինի ապահովությունը, որ Ջերմուկ այլես ապահով քաղաք չի լինի դուր, ոչ տեղաբնակների համար, ոչ էլ տուրիստների համար։ Ես բոլոր տարածքները, որ նշված են այստեղ, գնա Ադրբեջանի ձեռքը։ Սև լիճը իր շրջապատով եւ այլն իշխանասարը, նաեւ որոշ տարածքներ Տավուշում, որ ես կարծեսի մեջ չկա։ Տավուշում ինչ վտանգավոր հատվածներ են իրենց Բաղանիս եւ այլ շրջանները գրավել են։ Սրա մեջ ես կարծեսի մեջ չէ, Սյունիքի հիմնական Սյունիքի շրջանի մասին է սա։ Պարոն Գալչյան, ուզում եմ ամփոփելով մեր զրույցը, դուք որպես մասնագետ, որպես հայտնի քարտեզագետ, հա, ձեր խորհուրդը այսօրվա իշխանություններին, ովքեր որ ըստ էության պետք է վճռեն Հայաստանի Հանրապետության եւ վճռում են Հայաստանի Հանրապետության հետագա ճակատագիրը, մասնավորապես այ սահմանների հետ կապված, բնականաբար դուք ձեր մասնագիտական առումով։ Իմ մասնագիտական առումով ես նկատել եմ այն բանը, որ մասնագետները, որ գալիս են, օտար մասնագետները, որ գալիս են մեզի օգտակար լինելու, նույնիսկ նրանք, որ մենք վարձել ենք, նրանք ընդհանրապես տեղյակ չեն Հայաստանի, Ադրբեջանի միջև այս խնդիրներից։ Այդ մասին դրանք պետք է տեղեկացվեն պատմականորեն եւ այլն, ինչ խնդիրներ ենք մենք ունեցել, ինչպես է Ադրբեջանը 1918 թվականին ծնվելուց հետո, դրանից առաջ այդպեսի երկիր գոյություն չուներ Հարաքսի հյուսիսում, ծնվելուց հետո անմիջապես տարածքային նկարտումներ է ունեցել բոլոր իր հարևանների հանդեպ, սկսած Թուրքիա, Պարսկաստան եւ Վրաստան եւ այլ բոլորը։ Այդ քարտեզը կա 1919 թվի իրանց գծածը, որ Ադրբեջանը ինչ տարածքներ պետք է ունենա։ Ուշադիր լինենք նրան, այդ բաներից տեղեկացնեն մեզ օգնողները։ Հետո պետք է մեզ այն մարդիկ, որ գալիս են մեզ օգնում են, ինչպես ասում եմ, տեղեկացվեն, իրականությունը իմանան, հետո գան սկսեն մեզ օգնել։ Իսկ մենք օգնելու համար ինչ պետք է անենք։ Սահմանազատում, սահմանագծումը մեր կողմից ներկայացնող չեզոք երկրի ներկայությամբ մենք պիտի կատարենք։ Միայն այն ժամանակ, երբ որ օտարի Ադրբեջանի զորքերը լքեն մեր տարածքները, վերադառնան իրենց պաշտոնական ընդունած սահմանների, դրանից բացի ուրիշ ճանապարհ չկա սահմանագծում, սահմանազատում ստեղծելու, այդ սկսելու։ Բայց դա այդ աշխատանքը ստեղծելը կարիք ունի առաջին հերթին տեխնիկական հանձնախումբը կազմելու։ Այդ դեռ չի կազմվել, ղեկավար մարմինը կազմվել է, բայց տեխնիկական մարմինները չկան, ես տեղյակ չեմ, որ կազմված լինեն։ Դրանք մասնագետներ պետք է լինեն, որ նստեն, մեր մասնագետները պիտի Ադրբեջանը ընդունի, վավերացնի, նրանցը պիտի մենք ընդունենք, վավերացնենք, հետո նստենք առանց քաղաքավարի կերպով, նստենք իրար հետ, խոսենք որպես երկու հարևան երկրի ներկայացուցիչներ, ոչ թե հոխորտանք, որ դե դուք այստեղը մեր երկիրն էլ դուք եկեք գրավել եք։ Դա ամենակարևոր խնդիրներն են, մենք առանց դրանք չենք կարող սկսել ոչ խաղաղության պայմանագիր, ոչ էլ սահմանագծում եւ սահմանազատում։ Պարոն Գալչյան, իսկ մեր տեղի մասնագետներին, իդեմս ձեզ, կառավարությունը դիմել է այս գործընթացը իրականացնելու ճանապարհին, թեև ընթացքի մեջ, այնուամենայնիվ ձեր խորհուրդները դիվանագիտական տեսակետից ես այդ խնդիրներին չեմ խորնում, դիվանագետ չեմ, քաղաքականագետ չեմ, բայց իմ մասնագիտական տեսակետներից ես կարծեմ օգտվել եմ իմ ասածներից, օգտվել եմ իմ գրած գրքերից։ Եվ այս րոպեին էլ նվանակություններ կա, որ նոր գիրք պատրաստվի, այսինքն օտար հյուրերի համար եւ այլն։ Այսինքն ականջալուր լինում են նաեւ նոր վերջերս, վերջին մի քանի ամսվա ընթացքում սկսել են մի քիչ ավելի կարևորություն տալ են գործերին, որ ես առաջարկում եմ պիտի արվեն։ Շատ շնորհակալ եմ, պարոն Գալչյան, հետաքրքիր եւ իսկապես ուսուցանելի զրույցի համար, մեր նաեւ
իշխանականների համար շատ կարևոր, հա, որ ականջալու լինեն այս տեղեկատվությանը, որը դուք դրամատրեցիք, եւ եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան, սիրով։ Չէ, ավելացնելն է, որ մենք այդ գործին հասնելու համար, նպատակին հասնելու, մեր շահը պաշտպանելու համար մենք պետք է ռազմական օրենել ուժեղանանք։ Եթե մենք ռազմական, այսինքն հավասարակշռությունը այս տարածքում չկարողանանք վերականգնել, միշտ էլ ուժերի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր։ Դա ասացված կա, մենք պետք է մենք էլ ուժի կողմից կանգնենք, խոսենք, եւ եթե ծշնամին մեր տարածքը չի լքում, կարողանանք պարտադրել նրան, որ լքի տարածքը, մեր տարածքը։ Մենք նրա տարածքը չենք ուզում, մենք մեր տարածքը հետ ենք ուզում մեզ։